ծառայել եմ Մարտունի 3-ում ժամկետայինեի 10-ամսվա ծառայող, ծառայությունս Մարտունի 3-ում անցել, 2-րդ մարտակում ծառայությունից հետո, տենց Մարտունի 3-ից հետո տարան Կարմիր շուկա, վիրավորումը ստացել եմ Կարմիր շուկայում, Կարմիր շուկայում անոթաչու թրջող սարկից եմ վիրավորվել, ծառի տակ նստած եմ մտնում, դենց գցում է երկուսից վրեն էլի, ու կողքից տղեն մահանում է, շատ ծանր էր, ես հետ ենց իմն էր նենցավոր 50-50 էր էլի, բայց են որ շատ գոհ եմ բժիշկներից, որ ինձ երկրորդ կյանք տվեց էլի, Աստված երկրորդ կյանք տվեց ինձ, այսինքն ինչ որ մեր առաքինություն ունենք անելու դեր, բուժումս 7 ամիս դեմիս տարան Ստեփանակերտ, Ստեփանակերտից հետո տենց արդեն տեղափոխեցին Էրեբունի, Էրեբունում 7 ամիս բուժվել եմ, 7 ամիս հետո այն որ իրոք հոգնած էի, շատ-շատ էի հոգնած, թե ֆիզիկապես, թե հոգեպես, ահավոր հոգնած էի, ու ինձ պետք էր գնայի տուն էլի, գոնե մի 2 ամսով մի քիչ հանգստանայի, որ էլի ստել էին, նենցա որ առաջարկել էին, որ Էրեբունուց դուրս գրվեմ ու մի անգամից գամ ստել, բայց դե ինձ ժամանակ էր պետք, զուտ մի քիչ այդ ցավից, բանից արդեն մի քիչ հանգստանայի, որտեվ իրոք իմ ցավերը շատ-շատ էին, բայց այն որ 2 ամիս հանգստանալուց հետո արդեն եկել եմ ստել, 6 ամիս ստեմ ու շատ գոհ եմ, շատ-շատ, որ այտենց ամեն ինչով օգնում են, ամեն ինչով այն որ սովորում ես ինքնուրույն ամեն ինչը, որ վիրավորվեցի, աչքերս բացել եմ, ոչ լսում էի, ոչ մի բան, տեսնել էի, շատ աղոտ էի տեսնում, բայց իմ ընկերս էր դեմս, իմ առաջի օգնությունը իմ ընկերս ցույց տվեց, նայում եմ իրան, ուզում եմ ժպտամ, իրոք որ չեմ կարում, ուզում եմ լացեմ, չեմ կարում, ուզում եմ խոսամ, չեմ կարում, ոչինչ չեմ կարում անեմ, նայեցի ընկերոջս, ասեց որ ընկերս սա լավ անելու, չմտածես մի գրամ է, ես նայեցի իրան ու այդ պահ արդեն ուշքս գնաց էլ բան, դրանից հետո բան չեմ հիշում, աչքերս բացել եմ, Էրեբունում եմ էլ է, ցավից ահավոր մեռնում էի, շատ ուժեղ ցավեր ունեի, այնքան ծանրել է, որ ես իմ սեփական օրը չեմ ճանաչել, դեմի 10 օրը այդքան վատ էի, ներս գալիս է որ ինձի տենա, տենում այդ վիճակում ու գուշխույրը արսնում ասմա, տղես ասմա ճանաչում ես այս կնոջը, նայում եմ մորս դեմքին չեմ հիշում, իրոք չէի կարում հիշեի, նայում եմ բուժքրոջը, ասում եմ բուժքույր ասի, այս կնոջ դեմքը շատ ծանոթա, չգիտեմ որտե եմ տեսե, բայց չեմ անում, ծանոթ մարդա իմ համար, մեկ է մերս վրած ասեց բալես, այդե աչքերս տեսվեց, իմացա որ հիշեցի որ մերսա իմ դեմս կային ես խոսքի, ու տենց մի 10 օր հետո տենց քիչ-քիչ արդեն որ հիշողության կորուստ ունեի, քիչ-քիչ որ մերոն գալիս էին, պապան էր գալիս մոտս, այտենց արդեն որ խոսացնում էր, բաներ անում, հիշացնում էր բաման, հիշողությունս տենց քիչ-քիչ վերականգնվեց, հենց որ բուժումներ ունեմ, վիրահատություններ ունեմ լիքը, բայց դեր հենց որ բուժումներս եմ շարունակեմ աշխատել ու վերաբերյալ կմտածեմ էլի, ողնուղեղային խնդիր ունեմ, միջև այդ պրոտեզավորումն հարցը մետ ողնուղեղային ձերկ վիրահատություններ ունեմ լիքը, ես զուտ այս վերականգնողական ասածից հասկանում եմ են, եթե մարդ խոսքի սայլակի վրա է, ինքը լինի ինքնուրույն, շատ գոհ եմ այդ առումով, որ ունեմ այնտեղ կինեզիստներ, կան այնտեղ կինեզիստներ, որ խոսքի մեզի տենց սովորացնում են խոսքի, որ ես ինչ անենք, ինչ կարա լինի մեր հետ։ Այս շարժումները փորձում ենք բացել ուսի շարժումները։ Ինչ է բանով գնալս տենց առանձնապես ոչ մի բան, ուզում էի ինչ-որ բան սովորեի, բայց դե 6 ամիս էր էլի մնում, ասի ընկերներիս հետ, մի PlayStation կար, իմ ընկերոջ PlayStation էր, տենց միասին աշխատեցնում էինք ու
ինձ աշխատեցին բաման, այնպես ստացվեց, որ այդ ընկերոջս հետ էին գցե մի տարով, այնպես ստացվեց, որ իրան այդ նույն օրը մենք պետք գնանք ծառայության հունվարի 14-ին, ինձ ընկերոջս էլ պավիսկա տվեցին արդեն բանման, այդ ամսի 14-ին ինքը Իջևան ծառայեց, ես էլ ինձ մարտունի երրորդ էլ մասնագիտությունը շատ են առաջարկել, ըստ էլ առաջարկել ծրագրավորում եմ, որ կուզեի սովորեի, պրոստը իմ միշողությունը այն չէ էլի, որ խոսքի կարողա սովորեմ, կա հարստակ այդ հարցին, հիմա որ ասեք ինչ եք ասել, չկարողանամ պատասխանել, որովհետև գնումը չեմ հիշում իրոք, բայց որ քիչ-քիչ արդեն դեղերը նշանակել բան խմում եմ, որ քիչ-քիչ արդեն այդ միշողությունս վերականգնվի, արդեն կսովորեմ, խորդ կտամ, զուտ հանգիստ ծառայեմ, հասնեն իրանց տնեցիքին։ Սկզբից շատ տենց դժվար էր իրոք, որ դու խոսքի ապրում ես ընտանիքիդ հետ ու գնում ես ծառայության, դու պետք է մենակ ունես, մենակ մինչև ընկերներ ձեռք բերես բան, շատ դժվար է, դեմի մի 10 օրը տենց դժվար էր, բայց հետո այդ դժվարությունը էլի հաղթահարվեց, արդեն լավ էր, ցավ,